Ես գայանեի մայրիկն եմ եւ այսօր մենք միասին կպատմենք երկինք հուլ է գալիս հեքիաթը։ Հեքիաթեք բոլորս միասին պատմելու շատ հետաքրքիր հեքիաթ, շատ կենթանիներ կան, սիրում եք կենթանիներ։ Ո՞վ է սիրում։ Կատարը տեսել եք կարմիր գույնի, այ սրան նման է։ Այ տեսնենք հիմա ճուտիկները քննարկելու։ Այ էստես Լուիզան դարձավ ճուտիկ։ Լիան, ճուտիկը ինչ է ասում երեխաներ։ Տեսա քեզ քեզ էլ կդնեմ։ Ահ, օգնես չէ՞ գայուշ միասին պատմեն։ Միասին ենք պատմել։ Ճուտիկը ինչ է ասում։ Ուրեմն բոլորը ձեռքերը այսպես արեք։ Հարևանի պարտեզ գնում է եւ ճուտիկի փոչին ի՞նչ է ընդդում։ Հա, գնում է թու, վարսի թերթի։ Եվ ճուտիկը վախենում է, մտածում է, որ երկինքը փուլ է կանում, գավի փոչին։ Ասում է աստծոցին, երկինքը փուլ է տալիս։ Եվ վազելով գնում է հավիկի մոտ։ Հավիկը ճուտիկի մայրիկն է, չէ՞։ Գնում է հավիկի մոտ, ասում է. Հավիկ մայրիկ, ասա, հավիկ մայրիկ, երկինքը փուլ է գալիս։ Ասում է, որտեղից մնացար այդ ճուտիկ։ Ասում է, ես իմ աչքով, ասա, ես եմ աչքով, իմ ականջով լսեցի, ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի։ Ասում է, դե ուրեմն արի գնանք հավիկ տատիկի մոտ։ Վազելով գնում է, ցույց տուր ճուտիկ ո՞նց է վազում։ Վազելով գնում է, ասում է, ասա, վադիկ տատիկ, երկինքը փուլ է գալիս։ Հիմա բոլորը միասին ասեք, վադիկ տատիկ, երկինքը փուլ է գալիս։ Ճստիկ ճուտիկ, քեզ ո՞վ ասաց։ Ես իմ աչքով տեսա, աչքով եք չէ տեսնում։ Ես իմ աչքով տեսա, իմ ականջով լսեցի։ Դե ուրեմն, ասում է, եկեք գնանք մոտ, ու մոտ ենք գնում։ Սագիր Խաթունի մոտ։ Գնացինք, հիմա ասում ենք բոլորս միասին։ Սագիր Խաթուն, երկինքը փուլ է գալիս։ Մի հատ էլ ասեք, բարձր։ Սագիկ Խաթուն, երկինքը փուլ է գալիս։ Ասա, ասում եք, Սագիկ Խաթուն ասում է, այս ճստիկ ճուտի, քեզ ո՞վ ասաց։ Ո՞վ ասաց ճստիկ ճուտի։ Ո՞վ ասաց ճստիկ ճուտի։ Ես Ah,
весь мог. И майки болер сняси на се. Ах, весь! Ах, весь! Еги ке! А се киче ли ну? Уне га! Ах, весь асме! Ай, до вас ас! Կանաց ծաղիկ տեսել եք։